Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոն պաշտոնական այցով Հայաստանում է, այստեղ նա մասնակցեց Երևանյան երկխոսություն 2025 երկրորդ միջազգային ֆորումին, որից հետո նախագահական նստավայրում հյուրընկալվեց վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Նախ առանձնազրույց տեղի ունեցավ օրակարգում երկկողմ հարաբերություններն էին ու գործակցությունը տարբեր ոլորտներում։ Այնուհետև երկու երկրների վարչապետներն իրենց զրույցը շարունակեցին արդեն ընդլայնված կազմով հանդիպմանը։ Այստեղ կողմերն արձանագրեցին, որ Հայաստանն ու Սլովակիան ունեն հսկայական ներուժ հարաբերությունները բոլոր ուղղություններով զարգացնելու համար։ Վարչապետը շնորհակալություն հայտնեց խաղաղության օրակարգի հաստատման հարցում Հայաստանին աջակցելու համար։ Այսօր Երևանյան երկխոսություն համաժողովի ընթացքում դուք արդեն նշեցիք եւ ձեր աջակցությունը վերահաստատեցիք մեր տարածաշրջանում խաղաղության օրակարգին, Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ներկայության ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ եվրոպական քաղաքական համայնքի հաջորդ տարվա գագաթաժողովը Գառնանը Հայաստանում անցկացնելու առիթով եւ ուզում եմ ասել, որ բարձր են գնահատում այդ աջակցությունը։ Հարգելի վարչապետ, ուզում եմ ձեզ հրավիրել այցելելու Սլովակիայի Հանրապետություն։ Քիչ առաջ տեղի ունեցած մեր առանձնազրույցը հաստատեց, որ կան ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող թեմաներ։ Ցանկանում ենք հյուրընկալել ձեզ Սլովակիայում նույն ջերմությամբ, ինչպես ինձ ընդունեցիք այստեղ։ Հաջորդիվ երկու երկրների ղեկավարները հանդես եկան մամուլի համատեղ ասուլիսով։ Նիկոլ Փաշինյանը նախ շնորհակալություն հայտնեց իրեն Սլովակիա հրավիրելու համար, նշելով, որ ուրախությամբ ընդունում է այն։ Այնուհետև անդրադառնալով քննարկված հարցերին հայտնեց, առանցքում եղել են այնպիսի ուղղություններ, որոնց վրա կենտրոնանալով երկկողմ հարաբերությունների նոր մակարդակը ձևավորեն։ Ըստ վարչապետի Ֆիցոյի այս այցը երկու երկրների միջև ակտիվ քաղաքական երկխոսության խոսուն վկայությունն է։ Վերջին տարիներին Սլովակիան տրամադրել է Հայաստանին մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության դիտորդական առաքելության ներկայությունը, որտեղ Սլովակիայի աջակցությունը էական է եղել, նաև եվրոպական խաղաղության գործիքի ծրագրերում Հայաստանի Հանրապետության մասնակցության առումով, իհարկե հիմա նաև ակտիվ բանակցային փուլ է վիզաների ազատականացման հարցով Եվրամիության հետ եւ մենք շնորհակալ ենք այս հարցում նույնպես Սլովակիայի ցուցաբերած աջակցության համար։ Փաշինյանը տեղեկացրեց, որ պայմանավորվել են սերտացնել գործակցությունը մի քանի ոլորտներում, այդ թվում միջուկային էներգետիկայի։ Մենք քննարկեցինք ռազմարդյունաբերության ոլորտում համագործակցության հնարավորությունները եւ այդտեղ նույնպես տեսնում ենք որոշակի հնարավորություններ եւ ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ այս այցի արդյունքներով բոլոր այդ ուղղություններով մենք կունենանք կոնկրետ օրակարգեր եւ կոնկրետ նախագծեր։ Վարչապետն անդրադարձավ նաեւ Ադրբեջանի հետ խաղաղության օրակարգին եւ դրա վերաբերյալ մեր պատկերացումներին, որոնք մանրամասնորեն ներկայացրել էր Երևանում ընթացող Երևանյան երկխոսություն 2025 երկրորդ միջազգային ֆորումում։ Այս համատեքստում Փաշինյանն ընդգծեց. ունենալ համաձայնեցված տեքստ, որը պատրաստ է ստորագրման, մեծ ձեռքբերում է, բայց այն նաեւ քայլ է, որը պետք է ունենա շարունակություն։ Մեր ռազմավարական որոշումն է մնալ հավատարիմ խաղաղության օրակարգին եւ ես հույս ունեմ, որ այսօրվա զեկույցի ընթացքում կարողացա մեր միջազգային գործընկերներին ներկայացնել եւ ավելի տեսանելի դարձնել, թե ինչքան մոտ է խաղաղությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Իհարկե մենք լիարժեք եւ ամբողջական այդ մասով մեր պատասխանատվությունը կիրացնենք եւ ուրախ եմ արձանագրել, որ մենք նաև մեր խորհրդակցություններն ենք շարունակում Ադրբեջանի հետ, որպեսզի այս պատմական հնարավորությունը բաց չթողնվի։ Փաշինյանը համոզմունք հայտնեց, որ պատմական այդ հնարավորությունները բաց չեն թողնվի, որովհետև իհարկե ոչ առանց դժվարությունների, բայց մենք շարժվում ենք առաջ եւ այն փաստը, որ մենք այս միջավայրում միջազգային եւ տարածաշրջանային ոչ պարզ պայմաններում կարողացանք ավարտին հասցնել, փակել բանակցությունները խաղաղության համաձայնագրի նախագծի շուրջ, հաջողությամբ փակել, այսինքն ունենալ համաձայնեցված տեքստ, որը պատրաստ է ստորագրման, դա իհարկե շատ կարևոր եւ շատ մեծ ձեռքբերում է, բայց
քայլ է, որը պետք է ունենա շարունակություն։ Փաշինյանը նաև հիշեցրեց, որ Սլովակիան առաջին երկրներից էր, որը ողջունեց խաղաղության տեքստի վերաբերյալ բանակցությունների ավարտը, եւ այն երկրներից է, որը սպասում է համաձայնագրի ստորագրմանը։ Ուստի այս համատեքստում շնորհակալություն հայտնեց Ֆիցոյին։ Վերջինս էլ արձագանքելով խաղաղության օրակարգի մասով Փաշինյանի գնահատականին, ասաց, որ ուրախ կլինի այդ տեղեկությունը փոխանցել ԵՄ-ում իր գործընկերներին։ Ես հաստատում եմ այն փաստը, որ Եմեն եւ ՆԱՏՕ-ն մեր կենսատարածքն են, բայց մեզ համար շատ կարևոր է շահեկան երկկողմ հարաբերություններ զարգացնելը։ Շատ ուրախ էի լսել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի վերաբերյալ ձեր գնահատականը։ Այդ տեղեկությունը շատ արժեքավոր է ինձ համար, եւ ես ուրախությամբ կփոխանցեմ այն ԵՄ-ում իմ գործընկերներին։ Սլովակիայի վարչապետը խոսեց նաև Հայաստանի հետ պաշտպանական արդյունաբերության ոլորտում գործակցության հնարավորություններից։ Մենք շատ բաց քննարկեցինք համատեղ պաշտպանական արդյունաբերություն հիմնելու հնարավորությունը։ Ձեր թույլտվությամբ կրկնեմ այն, ինչ ասացի մեր հանդիպմանը։ Եթե մենք չարտադրենք զենք, մեկ ուրիշը դա կանի մեր փոխարեն, եւ մենք ստիպված կլինենք գնել այն։ Մենք որպես փոքր երկրներ պետք է անենք հնարավորը մեր ռազմական բյուջեն մեծացնելու ու պաշտպանությունն ուժեղացնելու համար։ Չպետք է մոռանանք, որ զենք զինամթերքի խնդիրը լուծելուց զատ պետք է բանակն ապահովել անհրաժեշտ ենթակառուցվածքներով, այդ թվում ճանապարհներով, զինվորական հոսպիտալներով եւ այլն։ Խոսելով ԵՄ-ին անդամակցելու Հայաստանի ջանքերից Ռոբերտ Ֆիցոն ընդգծեց Սլովակիայի հետ փորձի փոխանակման հնարավորությունը եվրոպական այս կառույցի հետ գործակցության, պետական գնումների եւ ռազմավարական ներդրումների ոլորտներում։ Եզրափակելով խոսքը Ֆիցոն եւս մեկ անգամ հայտարարեց. անհամբեր կսպասեն Հայաստանի վարչապետին Սլովակիայում։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։